այս ընդդիմությունը նա պեորաշ ենթադրում է, որ պետք է երաշխավորի ցանոթական իրավունքների անմիջական գործողություն։ Պետք է ստակորեն ցանոթազրկվի եւ ամրագրվի անմիջական գործող իրավունքների անմիջականությունը եւ դրանց պաշտպանության առանձնահատկությունները։ Ցանոթական մակարդակում այս ընդդիմությունը ենթադրում է, որ պետք է իրականացվի ըստերության ազի իրավունքների, ազատությունների եւ պարտականությունների բովանդակային, պարտսպասկային եւ խմբրական մակարդակ կոմիտեի հաստատեցումը։ Երկրորդ, անհրաժեշտ է նախատեսել որոշ իրավունքների եւ ազատությունների սահմանափակման հնարավորությունը։ Գործող սահմանադրությամբ առանձին իրավունքների եւ ազատությունների, օրինակ, ազատ տեղաշարժվելու իրավունքը կամ գաղափարներ տարածելու ազատությունը, սահմանափակման հնարավորությունը նախատեսված չէ, թեև երբեմն դա օբյեկտիվորեն անհրաժեշտ է։ Օրինակ, ազատ տեղաշարժվելու իրավունքը կարող է սահմանափակվել հանցագործության մեջ մեղադրվող անձինի կապման տնային կառավարման այդ ազատությունը այդ գաղափարները ունեն ռասիստական կամ բռնի մոտ եւ այլն։ Ուստի այս համապատկերի ինքը պետք է հստակորեն ապահովված լինի սահմանադրությունը։ Այդ հանդես պետք է նկատի ունենալ, որ մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների սահմանափակումները չեն կարող վերացնել Հայաստանի միջազգային համագործակցությունը սահմանված շրջանակներ եւ չափազանց կարեւոր է ոչ արդարացված կամ համայնական սահմանափակումներից զերծ մնալու։ Եվ երրորդ, մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների սահմանափակումները պետք է համապատասխանեն միջազգային չափանիշին։ Սահմանադրական մակարդակում այս ընդդիմությունը ենթադրում է երեք հիմնական չափանիշի ամրագրում եւ հետեւողական իրացում։ Նախ սահմանափակումները պետք է նախատեսված լինեն բացառապես օրենքով, դրանք լինեն հստակ, որոշակի եւ համապատասխանելի։ Սահմանափակումները պետք է նպատակ ծառայեն պաշտպանելու ավելի բարձր շահ կամ արժեք հասնել կոնկրետ սահմանափակող իրավունքական ազատությունը։ Երկրորդը, սահմանափակումները պետք է ունենան լինել բխելով անմիջապես սկզբից, պետք է ունենան լինել նվաճելու բացառապես կոնկրետ պաշտպանող շահի պաշտպանների երաշխավորում։ Սահմանադրական բանակցությունների կարևոր ուղղություններից մեկը սոցիալական պետության սահմանադրական սկզբունքի իրացման երաշխիքների վերանայման կատարելությունը։ Այս ամբողջ թեև գործող սահմանադրության ամբողջովին առաջին մտածը սահմանում է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն է, այդուհանդերձ սահմանադրության մեջ չկա ուղղություն, որը թեկուզ ամենաանդարձ ձևով հրճակեր կամ կոնկրետացնել սոցիալական պետության ճանաչումն ու հրճակը։ Ամենաթանկ իմաստով, ինչպես գիտեք, սոցիալական պետության սկզբունքը ենթադրում է սոցիալական արդարության հաստատում։ Այն պարտադրում է պետությանը ձևավորել և ապահովել արդարասոցիալական։ Սոցիալական պետության խնդիրն է ապահովել շուկայական հարաբերություններով պայմանավորված մարդկանց միջև, մերմել մարդկանց միջև շուկայական հարաբերություններով պայմանավորված ձևավորող անհավասարություններ և սրա իրացման առավել արդյունավետ ուղին սոցիալական ուղղության, սոցիալական ապահովագրության և սոցիալական ապահովության նպատակային քաղաքականության իրականացումը։ Սահմանադրական փոփոխությունների այս գործընթացում թերևս ամեն ինչ շատ շահարկող խնդիրը կառավարման համակարգի հիմնարարը։ Շատ շատերը դա պարզապես ապում են քաղաքական կոնյունկտուրայի հետ, անձերի հետ, ցանկությունների հետ և չեն ցանկանում տեսնել այն օբյեկտիվ իրականությունը և դրանից խոսող փոփոխությունների պահանջը, որը իսկապես առկա է երկրում։ Երկրում հասունացել են համակարգային փոփոխությունները և այդ համակարգային փոփոխությունների ենթատեքստում պետք է դիտարկել են սահմանադրական բարեփոխումները և դրա հետ կապված նաև կառավարման համակարգին կրվող լուծումները։ Նախորդ ասել, որ սխալ է այն տարածված կարծիքը, որ սահմանադրական հանձնաժողովը արդեն ունի որոշում անցում կատարելու պարլամենտական կառավարման համակարգին։ Նման որոշում սահմանադրական հանձնաժողովը ունի, սահմանադրական հանձնաժողովը իր առջև խնդիրեր դրել համակողմանի վերլուծել գործող կառավարման համակարգի պրոբլեմները, տեսնել, սա առաջին խնդիրն է, որոնք են խնդիրները, որոնք կան գործող
Երկրորդ, փորձել լուծումներ տալ այդ խնդիրներին կառավարման գործող համակարգի պայմաններում, եւ երրորդ, եթե այլուհանդերձ մնում են որոշակի հիմնախնդիրներ, որոնց լուծումը լիարժեք չէ գործող կառավարման համակարգի պայմաններում, առաջարկել այլընտրանք, այլընտրանքը պարլամենտական կառավարման ձևին անցնելու տեսքով, բայց վերջնական որոշումը չկա, վերջնական մենք կկողմնորոշվենք եւ հայեցակարգում արդեն միանշանակ կամրագրենք, թե որն է սահմանադրական հանձնաժողովի նախընտրությունը մինչև հոկտեմբերի 15-ը։ Դա այն վերջնաժամկետն է, երբ որ սահմանադրական հոգեկցությունների հանձնաժողովը պարտավոր է սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը ներկայացնել Հանրապետության նախագահին։ Դրանից հետո, եթե այդ հայեցակարգը ավանդության արժանանա Հանրապետության նախագահի կողմից, սահմանադրական հանձնաժողովը ձեռնարկ կլինի արդեն սահմանադրական բարեփոխումների տեքստի մշակման։ Եվ այդ տեքստի մշակման ժամանակ մենք բնականաբար պետք է առաջնորդենք այն հայեցակարգով, որը հաստատվել է։ Եվ հայեցակարգում այլևս չեն լինելու այլընտրանքներ։ Պահպանել կառավարման համակարգը, թե անցում կատարել այլ համակարգի, դա արդեն պետք է լուծված լինի վերջնական կոնցեպցիայի տեքստում։ Նույնը վերաբերում է նաև դատական իշխանության կառուցվածքին։ Մենք որպես այլընտրանք նախատեսում ենք նաև անցումը երկաստիճան դատական համակարգի, բայց նաև քննարկում ենք գործող երաստիճան դատական համակարգի պահպանումը, այդ բոլոր հարցերի պատասխանները պետք է վերջնական կրվեն մինչև հոկտեմբերի 15-ը։ Պարլամենտական համակարգում Հանրապետության նախագահը քաղաքական գործընթացների մեջ ուղղակի ներգրավվածություն չունի, և Հանրապետության նախագահը հնարավորություն ունենում իսկապես իրականացնելու այն ֆունկցիաները, որոնք մենք այսօր ամրագրել ենք մեր սահմանցան 49-րդ հոդվածում։ 49-րդ հոդվածի երկրորդ մասը հստակացնում է, որ Հանրապետության նախագահը հետևում է օրենսդրի գործադիր դատական իշխանությունների բնական գործունեությանը, հետևում է սահմանադրության պահպանմանը։ Սահմանադրության պահպանմանը հետևելու համար անաչար ձևով անհրաժեշտ է այնպիսի նախագահ, որը վեր կանգնած լինի քաղաքական պրոցեսներից և իսկապես հետամուտ լինի, որ սահմանադրությամբ ամրագրված խաղի կանոնները և պետական իշխանության մարմինների միջև հարաբերություններում և մարդ քաղաքացի հարաբերություններում պահպանվելը։ Դրա համար նա ունի որոշակի գործիքակազմ և, ասենք, սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահը իրավունք ունի դիմել սահմանադրական դատարան, որպեսզի պարզի այս կամ այն օրենքի սահմանադրականությունը։ Մեր մոտ դա այդ լիազորությունը գրեթե չի օգտագործվել մինչև հիմա, շատ պարզ պատճառով, որովհետև եթե Հանրապետության նախագահը մեծամասնության լիդերն է, ապա նրա շահագրգռվածությունը սահմանադրական ներկայացնելու ինչ-որ օրինագիծ, որը կազմվել է իր իսկ ղեկավարած քաղաքական ուժի կողմից, բնականաբար քչանում է պարլամենտական համակարգում։ Դրա համար մենք հայեցակարգում նշել ենք, որ անհրաժեշտ է վերկուսակցական նախագահ, որը վեր է կանգնած քաղաքական պահումներից և հետևում է երկրի մայր օրենքի, հիմնական օրենքի պահպանմանը։ Հետևաբար պարլամենտական համակարգում մենք ունենում ենք բավականին շատ առավելություններ, որոնք գերակշռում են այն առավելություններին, որոնք կան կիսանախագահական կառավարման համակարգում։ Կիսանախագահական կառավարման համակարգի ամենամեծ առավելությունը, որը վերագրվում է, դա կառավարության կայունությունն է, բայց կառավարության կայունությունը հնարավոր է մենակ մեկ պայմանում, երբ որ կա քաղաքական մեծամասնություն և չկա հակասություն նախագահ և այդ քաղաքական մեծամասնություն հարաբերություններ։ Եթե կա քաղաքական մեծամասնություն, ապա նույնչափ էֆեկտիվ կարող է գործել նաև պարլամենտական համակարգը, և չկա խանգարող ֆակտորը և այն հնարավորությունը, որի մասին ես ասացի, երբ որ կա արճակատում Հանրապետության նախագահ կառավարություն հարաբերությունները։ Կիսանախագահական ու պարլամենտական կառավարման համակարգերի առավելությունները, թերությունները շատ երկար տարիներ գիտական հետազոտությունների առարկա են, կան էմպիրիկ հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, թե ինչքան մեծ է հավանականությունը ավտորիտար համակարգի անցնելու նախագահական համակարգում, ինչքան մեծ է պարլամենտական համակարգում, և այդ բոլոր համատական վերլուծությունները ըստ էության հանգում են նրան, որ պարլամենտական համակարգում այդ ավտորիտարիզմի վտանգը շատ ավելի փոքր է, քան թե նախագահական համակարգը, և չկա այդ երկու ուղղակի լեգիտիմությունների միջև բախում։ Պարլամենտական համակարգը իր էության պարզ համակարգ է, որը
հանգեցնում է նրան, որ այն քաղաքական ուժը, որը որ ստանձնում է կառավարման պատասխանատվությունը, ընտրություններից հետո պատասխանատու է նաև իր գործունեության համար և հաջորդ ընտրությունների ժամանակ ընտրող ուղղակիորեն հնարավորություն է ստանում կամ հրախուսելու կամ պատժելու այն կառավարությանը, որը 4-5 տարիների ընթացքում իր առաքելությունն է իրականացնել։ Իսկ պարլամենտական և իսկանախագահական համակարգերը ունեն մեկ կարդինալ թերություն նախագահական համակարգի հետ։ Այդ թերությունը կարում է նրանում, որ կառավարությունը կարող է պայուն չլինել, կառավարությունը կարելի է անվստահություն հայտնել, հետևաբար հնարավոր է կառավարական չմաշակ։ Նախագահական համակարգում դա հնարավոր չէ, որտեղ նախագահն ընդգրկում է ֆիքսված ժամկետով։ Իսկանախագահական կառավարման համակարգում դա հնարավոր է կառավարության նկատմամբ, բայց հնարավոր չէ նախագահի նկատմամբ։ Եթե մենք ասում կատարենք պարլամենտական համակարգի կամ պարլամենտական համակարգում արդեն իրենց այնպիսի մեխանիզմներ, որոնք ներդում են կառավարությունների անկայունությունը, դա այսպես կոչված կոնստրուկտիվ անվստահության կվեն է, երբ որ մեկ տվյալությամբ պարլամենտը իրավունք ունի անվստահություն հայտնել գործող վարչապետին, բայց միաժամանակ պարտավոր է ընտրելու նոր վարչապետ։ Շատ տարածված է եվրոպական բազմաթիվ երկրներում, որոնք ուղղակիորեն համարվում են նաև ազգային ժողովի ընտրակարգը, ապա դրանով մենք կարող ենք նպաստել, որ ընտրակարգի կայունության շնորհիվ նպաստել, որպեսզի կուսակցական համակարգը նույնպես կայունանա, իսկ կուսակցական համակարգի կայունությունը կարևորագույն, ուրեմն քաղաքական համակարգի բաղադրիչներից մեկն է, որի շնորհիվ հնարավոր է լինում իրականացնել էֆեկտիվ կառավարում։ Հանրաքվեի ինստիտուտի հետ կապված մեր հանձնաժողովը այն կարծիքին է, որ հանրաքվեի, այսինքն անմիջական ժողովրդավարության հնարավորությունները շատ սահմանափակ ձևով են այժմ արտացոլված մեր սահմանադրությունում։ Մենք ունենք հանրաքվեի երկու տեսակ, սահմանադրական հանրաքվեի օրենքների հանրաքվե և երկու դեպքում էլ ժողովուրդը անմիջական նախաձեռնության իրավունք չունի։ Սահմանադրական հանրաքվեի դեպքում նախաձեռնող սուբյեկտները նախագահն ու պարլամենտն են, օրենքների դեպքում պարլամենտն ու կառավարությունն են, և ժողովուրդը հնարավորություն չունի իր առաջարկած օրինագծերը ներկայացնելու հանրաքվեին։ Նման հնարավորություն մենք հիմա նախատեսում ենք, մեխանիզմները կլինեն այն ժամանակ, երբ որ մենք կմշակենք սահմանադրական բարեփոխումների տեքստը, բայց մենք հստակ արձանագրում ենք, որ քաղաքացիական նախաձեռնության հանրաքվեների անհրաժեշտություն կա երկրում, դրանով մենք նպաստում ենք նրան, որպեսզի քաղաքացիները իսկապես շատ ավելի ակտիվորեն ներգրավվեն կառավարման գործընթացների մեջ։ Երկրորդ կարևորագույն նորույթը, որը որ կա հանրաքվեների հետ կապված, դա պարտադիր հանրաքվեների անցկացումն է այն հարցերով, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության սահմանափակմանը։ Այսինքն բոլոր այն տեսակի վերազգային միությունների համակցության հարցերում, որտեղ ինքնիշխանության որոշակի սահմանափակումներ կան, ըստ մեր հայեցակարգի նախագծի անհրաժեշտ է անցկացնել հանրաքվե, որովհետև ինքնիշխանության տերը ժողովուրդն է և ինքը պետք է ուղղակիորեն հնարավորություն ունենա այդ հարցերի վերաբերյալ արտահայտելու իր կարծիքը։ Տեղական ինքնակառավարման հիմնախնդիրների մեր հայեցակարգը բավականին լակոնիկ ու թռուցիկ անդրադարձ է կատարել։ Դա պայմանավորված է նրանով, որ սահմանության մակարդակով 2005 թվականի փոփոխություններից հետո սկզբունքային կարևորագույն խնդիրները լուծված են, բայց ես շեշտում եմ միայն սահմանադրության մակարդակով, որովհետև երբ որ մենք փոփոխություններ կատարեցինք 2005 թվականին և հնարավորություն տվեցինք մեխանիզմներ ստեղծելու համայնքների խոշորացման համար, փոփոխություններից շուրջ արդեն 19 տարի հետո դեռևս մենք չունենք համապատասխան օրենք, դա պայմանավորված է նրանով, որ մի կողմից համայնքների խոշորացումը ինքնին ցավոտ խնդիր է համայնքների բնակիչների համար, մյուս կողմից պայմանավորված է նրանով, որ դա իսկապես որը վերլուծությունների կարիք ունի նման ռեֆորմը, խոշորացման էությունը կարում է նրանում, որ հնարավորություն տրվի լիարժեք կերպով իրականացնել տեղական ինքնակառավարումը։ Շատ փոքր համայնքներում, մանավանդ այնպիսի փոքր համայնքներում, որ նույնիսկ 1000 բնակիչ չունեն, իսկ նման համայնքների տիպը հենց մեր այս մարզում շատ ավելի փոքր են, կամ գյուղեր, որոնք 20-30 բնակիչ ունեն, կամ
համայնքներ, որոնք 100 եւ 100 բնակիչ ունեն, խոսել էֆեկտիվ տեղական ինտեգրավորման մասին անհնար է։ Հանրապես միջազգային փորձը ցույց է տալիս, որ էֆեկտիվ տեղական ինտեգրավորում իրականացնելու համար միջին թիվը մոտավորապես 5000-անոց համայնք է։ Մենք շատ հեռու ենք դրանից։ Դրա համար խոշորացումից բացի սահմանադրական բարեփոխումների արդյունքում 2005 թվականին մենք նաև նախատեսել ենք միջհամայնքային ուրեմն միավորումների հնարավորությունը, որը պահպանելով գործող համայնքները այդուհանդերձ հնարավորություն է տալիս միջհամայնքային միավորումների միջոցով տեղական ինքնակառավարման որոշակի քննություններ ունեցել։ Ցավոք սրտի, նաև միջհամայնքային միավորումների առումով սահմանադրության 2005 թվականի պահանջները դեռևս հստակորեն կատարված չեն, եւ դա է պատճառը, որ 2000 հիմա առաջարկող սահմանադրական փոփոխությունների նախագիծը ըստ էության բավականին լակունիկ է սահմանադրական մակարդակով նոր փոփոխություններ առաջարկելու իմաստով։ 2005 թվականի առաջարկված փոփոխությունների մեծամասնությունը ըստ էության դեռևս իրագործված չէ, եւ օրենսդրությունը պետք է հետևի սահմանադրության այս պահանջներին։ Միակ թերևս կարևորագույն բնույթը, որը որ ամրագրված է տեղական ինքնակառավարման հետ կապված, դա ավագանում միջազգությունների ուժեղացումն է, դա նաև մեր կողմից վավերացված տեղական ինքնակառավարման խարտիայի միանալու արդյունքն է։ Ըստ այդ տեղական կառավարման խարտիայի համայնքի կարևորագույն մարմինը ավագանին է, եւ ավագանին պետք է հնարավորություն ունենալ լիարժեք կերպով իրականացնելու բոլոր իր լիազորությունները։ աշխատելա եւ որպես հիմնականորեն կասել օբյեկտիվ ու սուբյեկտիվ հատկանիշների հասկացություն կա դա բարեփոխելու, բայց մենք ունենք այն նախորդ համանդրությունների չաշխատած այն թերությունները, բաց թողումները, որ այսօր կարող են մենք այս բարեփոխումներով շտկենք, եւ դրա նպատակը խնդիրը հասկացանք կառավարման համակարգի մարդու իրավունքների եւ շահերի պաշտպանության հետ կապված մնացած խնդիրների լուծումը, սակայն մենք ունենք բազմաթիվ փաստեր, որ
եւ այսօրվա դատական համակարգի վերլուծությունը եւ օրենսդրական խնդիրների հետ կապված հարցերի լուծումը, վերջապես նաեւ մարդու սեփականության իրավունքի հետ կապված հարցերը, որոնք այսօր եւ նախորդ համակարգությունում ամրագրված էր, սակայն չի գործել, այսպես ասած, խախտվել են բազմաթիվ մարդկանց իրավունքներ։ Գտնում եմ, որ այս համանդրական բարեփոխումների արդյունքները մենք կունենանք այնպիսի համանդրություն, որ բացառեն ընդհանրապես ցանկացած իրավունքի խախտում, քանի որ մենք ունենք իրավական պետություն եւ դրանով կարգավորում են բոլոր իրավական նորմերով, մեր ընդունած օրենքներն էլ գոնե գործեն այդ համանդրության համապատասխան, որ մենք բացառենք հաջորդ անգամ կամ մի 20 տարի հետո թեկուզ կարող անհրաժեշտություն ունի նույն բարեփոխումները մտցնելու մի համանդրության մեջ, որը ասենք լավ է գործում եւ հասարակությունը դա անցնում եւ ընդունում է։ Բացառել մարդու իրավունքների խախտումներ հնարավոր չի։ Դրա համար մարդկություն դատարանները ստեղծել, որպեսզի երկու այդ խախտումները կան, խախտումները կարող են լինել պետության կողմից, մի դեպքում մյուս դեպքում կարող են լինել քաղաքացիների միջև, որպեսզի այդ խախտումները ճիշտ իրավական լուծում ստանան։ Այսինքն խնդիրը իսկապես անաչառ անկախ դատական համակարգ ձևավորելու։ Պարոն Պուտոյանը իր ձեռնցում հանրակացավ այն հիմնական ուղղություններին, որոնք նախատեսված են հայ ցակարգի նախագծում, որպեսզի մենք իսկապես կարողանանք դատական իշխանության անկախությունը ապահովել։ Բայց ես պարզ ասեմ, որ կա նաև կապ կառավարման համակարգի, քաղաքական համակարգի ու դատական իշխանության անկախության միջև։ Որովհետև եթե քաղաքական համակարգը հասարակական համակարգ է, դժվար է ենթադրել, որ դատական իշխանությունը որպես մի առանձին անկախ դրսյակ կգործի անկախ այդ քաղաքական համակարգի ներառություններից, և քաղաքական համակարգի ժողովրդավարությունը դեմոկրատական քաղաքական համակարգը նաև կնպաստի նրան, որպեսզի դատական իշխանության վրա այլևս ճնշումներ, այլևս ազդեցություններ նպաստեն։ Միայն այդ պայմաններում է հնարավոր, որ մարդու հիմնական իրավունքները պահպանվեն, իսկ խախտման դեպքում դատական իշխանության կողմից ապահովություն իրականացվի և ճիշտ լուծումներ տրվեն։ Մի բան էլ ավելացնեմ, փոփոխությունները սահմանադրությունների սա բնականին գործընթաց է։ Չպետք է վախենանք փոփոխություններից, որովհետև եթե մենք խոսում ենք սահմանադրության մասին, ինչքան էլ որ մենք ասենք մայր օրենքն է, հիմնական օրենքն է, այդ օրենքը սահմանադրությունը օրենք է, նորմատիվ պաստառքով, որը մի կողմից ուղղորդում է հասարակական հարաբերությունների զարգացումը, հասարակական վարպագիծը, մյուս կողմից ինպուլսներ է ստանում այդ հասարակական վարպագիծին։ Եվ եթե մենք համատում ենք մեր համանախագահության փոփոխելիությունը, մեր փոփոխությունների թիվը, արևան բազմաթիվ երկրների, զարգացած երկրների, կիսազարգացած երկրների հետ, այդպես չի, որ մենք օրը մեր համանախագահություն ենք